Արայիկ Հարությունյանը նախագահ ընտրվելու իր 100-րդ օրը հրավիրում է ասուլիս, եւ այդ ասուլիսի ժամանակ առավել քան ինձ թվում է կարելի է համարել հավանական, եթե չասեմ վստահելի, որովհետեւ այդ թեզերը ճշտվում էր Նիկոլ Փաշինյանի հետ, եւ այդ ասուլիսի ժամանակ բարձրաձայնում է հետեւյալ միտքը։ 20 թվին օգոստոսին։ Այո, բարձրաձայնում է հետեւյալ միտքը, որ եթե անգամ մեր անկախությունը ճանաչեն, մենք ոչ մի տարածք էլ չենք վերադարձնելու։ Ֆիքսեցինք։ Այսինքն, ստեղ Արցախը Հայաստան է եւ վերջ, բանակցությունը ինչի մասին է։ Այնտեղից, եթե անգամ Արցախի անկախությունը ճանաչեն, մենք ոչ մի տարածք չենք վերադարձնելու, բանակցությունը ինչի մասին է։ Եւ վերջապես այս կատաստրոֆա տրիլոգիայի երրորդ էլեմենտը, պատերազմը սկսելուց ընդամենը 2 օր առաջ, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության, ուրեմն ռելիզն է դուրս գալիս, որտեղ ասվում է, ուրեմն մենք Ադրբեջանի հետ բանակցելիք չունենք, որտեղ Ալիևը չի ներկայացնում սեփական ժողովրդին։